Տարվա այս եղանակին մարդկանց սկսում են անհանգստացնել կրծողները։ Մկների և առնետների հայտնվելը լուրջ խնդիր է, որ լուծվում է մեծ դժվարությամբ։ Տարվա այս եղանակին, երբ արտերելի են բերքով, մկները սկսում են ակտիվանալ։ Այսօր շատերը բողոքում են, որ մկները ոչ միայն ոչնչացնում են դաշտերի բերքը, այլև արդեն լցվել են տները։ Ըստ բնակիչների, կրծողների դեմ պայքարելու ամենաճիշտ տարբերակը թունավորումն է։ Հայմի ես մոմենտին, քանի արդերը քաղել են, կարին գա, քարթոլը գա, այդքան տները չեն լսում։ Որ այդոնք վերջացին բերձան, իրենք այդիկ հավաքեն գա, տները գա լսում։ Լսվիկ տները։ Ես լիշնի մենք մեկի տեղ չենք տանը, կարիսի տեղ գտանինք ու տաշկո չեմ, վերջանանգը, բայց մեկի տեղ է փորձել եմ, չեմ վերջացել։ Քանի արդերը լիքն է բերքը, կարին է թափած է ու լավն է, ամեն ինչը, ծորին է կա լիքը։ Ես եղանակները չտավին մարդոցը հանգիստ բերքը հավաքեին, այդ որ համար է ես տարի շատ է, ճիշտ է, թոնային էր, բայց կենա շատ է, ամեն տարի չորային գելիս, մուգը շատ կելնը, բայց ես տարի հեշ տարբերություն չկա, քանի որ թափիկը շատ մարդիկ կորուստ ունեցան։ Իդիկա ինչ են, պեն ինչ են տեված է, ես ինչ են, պայքարելու համար տեղ կա, տեղը պիտի թենես, թույն է, թենես պիտի որ թույնես վերջացնես։